Վաղ առավոտից դեպի Ստեփանակերտի հուշահամալիր հոսքը չի դադարում, գալիս են ընտանիքներով, աշխատանքային կոլեկտիվներով, Գյորգի Բալասանյանը առաջիններից մեկն է հուշահամալիր հասել, եկել է հենակներով ու հակառակ առողջական խնդիրներին չկոտրվող լավատեսությամբ. Պարտականությունս է, վեր մեր զոհվածներին, մեր տուժված հայերին կյանք հիշինք, ճիշտ է, իմ ցավերս ցավ չի, իմ հայ ազգիս ցավնացավ, հայ ազգ միշտ պնդկացիք։ Երկրաշարժի զոհերին նվիրված հուշարձանի առջև ծաղիկները խոնարել նաև Արայիկ Հարությունյանը, նախագահը հուշահամալիր է եկել անվտանգության խորհրդի նորանշանակ քարտուղարի ուղեկցությամբ։ Աշխատանքի սոցիալական և բնակարանային հարցերի նախարար Մանեթ Անդելյանն առաջին անգամ է դեկտեմբերի 7-ին Ստեփանակերտի հուշահամալիր այցելում, Երևանում թե Ստեփանակերտում օրվա խորհուրդը նույնն է համարում։ Պետք է հասկանանք, թե ինչքան թանկ է ու փխրուն մարդկային կյանքը, և արհավիրքին սպասել դա իմանալու համար պետք չէ։ Պետք է ապահովենք մարդկանց այնպիսի անվտանգային պայմաններ, որ դեկտեմբերի 7-ի նման օրեր այլևս երբեք չկրկնվեն, որովհետև դա նաև շինարական լուծումներ են, դա նաև վերաբերմունք է քաղաքացիների նկատմամբ։ 88-ին նախարար Թանդիլյանը դեռ դպրոցական էր, այսօր դեռ արդիական մնացող մի շարք խնդիրների հիմքերը 32 տարվա հանություն ունեցող հուշերում է տեսնում։ Երկրորդ հերթի դպրոցական էի և տանն էի պատրաստվում էի դպրոց գնալ, և հիշում եմ ու տպավորությունները երբեք չեն վերանում և չեմ մոռանում, թե ինչպես էինք փորձում հասկանալ ինչ է կատարվում բարձրահարկ 5-րդ հարկում, մեր շենքից 5-րդ հարկում ենք մենք բնակվում, և ես գիտեմ, որ նույնիսկ պատկերացում չունեինք, թե դա ինչ է, իսկ մենք պետք է իմանանք դա ինչ է, մեր երեխաները պետք է իմանան ինչ անել այդ պահին։ Օրը երկակի տրամադրությամբ է դիմավորել Ստեփանակերտի համար 10 դպրոցի տնօրենը, ծանր հիշողությունների մեջ լուսավոր կետել կա, պատերազմից վնասված դպրոցը այսօր սկսել է աշխատանքը։ Այսօր 2020 թվականի դեկտեմբերի 7-ին հենց նաև մեր դպրոցի համար խորհրդանշական է, որովհետև այսօր մեր դպրոցը կրկին վերաբացվեց, մեր երեխաները այսօր հաճախել են դպրոց, և հենց առաջին օրը որոշել են իրենց հարգանքի տուրքը մատուցել անմեղ զոհերի հիշատակին։ Աղետից մնացած դաստերը լավ են յուրացրել այսօրվա աշակերտները, ուսուցիչները պարբերաբար բացատրում են, փրկարարները նաև ցուցադրում։ Երկրաշարժի ժամանակ չի կարելի կանգնել պատերի տակ, չի կարելի կանգնել ծառերի կամ շենքերի դիմաց, պետք է լինել ազատ տարածքում կամ կանգնել դռան անկյան մոտ։ Ամեն տարի մեզ մոտ գալիս են փրկարարները, բացատրում են ինչպես բայ երկրաշարժի ժամանակ, ուսուցիչներն են բացատրում և կատարում են այդ ուսումնական վարժակները։ Սպիտակի երկրաշարժից հետևություններ են կատարել նաև քաղաքաշինության ոլորտում, Արցախում շենքերի սեսմակայունության շեմը բարձրացվել է մինչև 9 բալը, նոր շինությունները կառուցվում են նոր պահանջներին համապատասխան։ Նորեր Հովսեփյան, Հովիկ Առաքելյան, Տիգրան Պետրոսյան, օր